200-155-90 ժամանակագրական այս սխեմայում Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանը միավորել է 3 կարևոր հոբելյաններ՝ Գաբրիել Սունդուկյանի 200-ամյակը, Պեպոյի 155-ամյակը եւ այն պահը, երբ մեծ համրը հայկական կինոյում խոսեց Պեպոյի ձայնով Բեկնազարյանի ֆիլմի 90-ամյակը։ Ժամանակային տարբեր զուգահեռները համադրող ցուցադրությունը ներկայացնում է Գաթի Սունդուկյանական ֆոնդը, որն ամենամեծ եւ ամենահարուստներից է՝ 10,000 միավոր։ Ցուցադրական կամերային տարածքում մեծարժեք ցուցանմուշներ են մեծ ստեղծագործական ճանապարհի պատմությամբ։ Առանցքայիններից մեկը Պեպոյի բնօրինակ ձեռագիրն է, որն ամբողջական է պահպանվել։ Քանի որ Սունդուկյանը հրաշալի տիրապետում էր նաեւ ֆրանսերենին, ռուսերենին, իտալերենին, վրացերենին եւ պարսկերենին, ինքն անձամբ էր իր պիեսները թարգմանում ռուսերեն եւ ֆրանսերեն։ Պեպոյի ֆրանսերեն օրինակը Սունդուկյանը ուղարկել է Ալեքսանդր Դյումա որդուն, որն արժանացել է գրողի հավանությանը։ Պիեսով հիացած են եղել նաեւ Հյուգոն եւ Օստրովսկին։ Ցուցադրված է նաեւ Տերյանի թարգմանությամբ ռուսերեն օրինակը, որի վրա ուղումներ է կատարել Մաքսիմ Գորկին։ Դե իսկ Վրաստանում չափազանց մեծ խանդավառությամբ են ընդունել Պեպոն։ Երբ որ թարգմանվել է վրացերեն, խաղացել են վրացական թատրոնում, նրանց դերասաններից հին դերասաններից Ղիփյանին ասում է, որ վրացական թատրոնի պատմությունը երկրորդ անգամ վերածնունդը վրացական թատրոնի կապված է Սունդուկյանի պիեսների հետ։ Նրանք նույնպես մեծ տեղ են տալիս Սունդուկյանի պիեսներին, որովհետև իրենց դերասանները կարծես կրթվել են, պրոֆեսիոնալիզմ են ձեռք բերել այս պիեսները խաղալով։ 1935-ին Բեկնազարյանը սկսեց նկարահանումները։ Ֆիլմի ստեղծագործական կազմը պարզապես մեծատաղանդ արտիստների եւ ստեղծագործողների շքահանդես էր, որոնց միացավ նաեւ Արամ Խաչատրյանը։ Պեպոն ըստ էության Խաչատրյանի դեբյուտն էր կինոերաժշտության ոլորտում, որը հրաշալի մեկնարկ դարձավ կոմպոզիտորի համար։ Ցուցանմուշների շարքում են նաեւ Պեպոյի խաչատրյանական նոտաները։ Ժողովուրդը շատ լավ գիտի, չէ՞, Պեպոյի երգը։ Պեպոյի երգի բառերը գրել է Դավիթ Մալյանը, որը որ խմբագրել է Եղիշե Չարենցը։ Եվ տպագրական օրինակների վրա պահպանվել է Եղիշե Չարենցի անունը, եւ բոլորը գիտեն, որ հեղինակը բառերի Եղիշե Չարենցն է։ Եվ իհարկե ներկայացված է Պեպոյի բեմական հաղթարշավի պատմությունը։ 1922-ին Պեպոյի բեմադրությամբ բացվեց Երևանյան Մայր թատրոնը, որի բեմում հռչակավոր պիեսի բազմաթիվ ռեժիսորական մեկնաբանություններ են եղել։ Միայն Արմեն Գուլակյանը մի քանի անգամ անդրադարձել է այս պիեսին, եւ այսօր էլ այն Սունդուկյան թատրոնի խաղացանքի այցեքարտերից մեկն է։ Նունե Ալեքսանյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։